Իրբարու հիչմ հազար, սրիչմ հազար, եմ ես մունում սամացած, ախրեն չի չտան, բա հարկատիր ապնացել, ես եմ որտեղ ենքան բաների հետ ենք ապնում, ես եմ ոչ ենքան կարող եմ ոտ բաների ես մետնեմ, չեմ կարող. Ընդհանուր արմավ 340 հազար այդքան ու դրանից այսքան մարդեն բանականից, դուշ դուկանտականից, կանիսա մինչև 2 միլիոն 600 հազար, այդպես։ Այս տարի մշակել եք ձեր այգին, այս տարի մշակել եք ձեր այգին։ Այո, մշակել ենք անցած տարի, ես էլ առել եմ, իմ տղաս, իմ ընտանիքը կարինացած ընտանիքը եղել, հետը որը տենց տեսա, տղաս ստիված թողած գնաց, հրնեց գաղտի ճամ։ Ճամփորդ ջան, սկսում եմ։ Հեսա երկու րոպե չէ։ Նույնիսկ ես ուզում եմ, որ ասեմ, տղաս աշատող տղա, ասես, պապա, ես մենք արդեն անդրուտ ենք գնում։ Իրենց հոսքները պատճառով։ Այն չի ժամանակի տարին, որ չէ գնում։ Մենք ուրախանում ենք, որ հեռուստացույցով դեռ մի որևէ մի ընտանիքի օգնություն են ցույց տվել կամ բնակարանը տվել, բայց իմ ընտանիքի կայունացած ընտանիքից քաղաքից։